Արևմտյան Հայաստանում, Աղթամարում, հայկական Սուրբ Խաչ եկեղեցում այսօր վերականգնումից հետո 4-րդ անգամ պատարագ է մատուցվել և առաջին անգամ դարձի եկող ծպտյալ հայերի մկրտության ծես կատարվել։ Թուրքական իշխանությունների չակերտավոր ողորմածության շնորհիվ հայերը իրենց պատմական հայրենիքում, իրենց եկեղեցում կարողանում են գոնե տարին մեկ անգամ պատարագ կազմակերպել։ Տարին մեկ անգամ։ Ընդ որում նույնիսկ դրան հաջողվել է հասնել գրեթե ֆանտաստիկ ջանքերի շնորհիվ։ Սուրբ Խաչի պատմությունը փոքր-ինչ տարբերվում է Արևմտյան Հայաստանում եղած հազարավոր եկեղեցիների ճակատագրից, որոնք ժամանակին թուրքական իշխանությունների պետականորեն մշակված ու իրականացվող ծրագրի արդյունքում կամ ընդհանրապես ավերվեցին ու վերացան երկրի երեսից, կամ խեղվեցին, վերածվելով պահեստների ու գոմերի, եղած հատուկենտ եկեղեցիներն էլ ոչնչացման վտանգի առաջ են կանգնած։ Սուրբ Խաչը նույնպես պետք է քանդվեր, թուրքական իշխանության ծրագիրն էր ավելի քան կես դար առաջ։ Բայց հայկական եկեղեցին փրկվել հենց թուրքի ջանքերով, մարդու, որ իր կյանքի մի հատվածը նվիրաբերեց հայկական ճարտարապետության գլուխգործոցի փրկությանն ու պահպանությանը։ Ու հիմա անկախ Հայաստանը իր շնորհակալությունն է հայտնում թուրք մտավորականին։ Անցնող շաբաթ Թուրքիայում էր Հայաստանից մեկնած պատվիրակությունը, որը պետք է պարգևատրեր Յաշար Քեմալին։ Աղթամարի Սուրբ Խաչի կենսագրությունը սկսվեց 10-րդ դարից և այսօր էլ ճարտարապետական այս անթերի կոթողը կանգուն է մեկ մտավորականի ջանքի շնորհիվ։ Աղթամարի գեղեցին գա։ Ինչու համար գա, որովհետև Յաշար Քեմալը ան արտիկը գրած էր և Ջումհուրիետը անիկա փանրավ։ Աշխարհահռչակ գրող Յաշար Քեմալն է 50-ականներին որպես Ջումհուրիեթի լրագրող այցելում կղզի ու տեղեկանում Սուրբ Խաչն ավերելու թուրքական իշխանությունների ծրագրերի մասին։ Հենց նրա համառ դիմումների, հոդվածների շնորհիվ է կանխվում բարբարոսությունը, եկեղեցին փրկվում է ավերումից։ Յաշար Քեմալի Ստամբուլի տան առջև հայաստանյան պատվիրակությանը կինը դիմավորեց, գրողը վատառողջ է։ Արևմտահայերի ազգային համագումարի առաջարկով մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը հուլիսյան հրամանով Յաշար Քեմալին պարգևատրել է Գրիգոր Նարեկացի հուշամեդալով։ Պարգևը պոլիս գրողի տուն են բերել Արևմտահայերի ազգային համագումարի խորհրդի անդամներ, պատգամավոր Արագած Ախոյանը, մշակույթի նախարարության արվեստի վարչության պետը։ Հայաստանը ոչ մի լավ գործ անպատասխան չի թողնում, Սեյրանուհի Գեղամյանն այս նախաբանով ներկայացրեց պարգևատրման հրամանը։ Հայ ժողովրդի մշակութային ժառանգության հանդեպ ունեցած խոր հետաքրքրության և քաղաքացիական խիզախումի, արդարության, ազատության և մարդկային արժանապատվության հանդեպ ունեցած նվիրումի և գրական վաստակի համար հանրահռչակ գրող և հրապարակախոս Յաշար Քեմալին պարգևատրել Գրիգոր Նարեկացի հուշամեդալով։ Գիտեմ ինձ ինչքան եք սիրում, գրողը համեստություն չարեց, հատկապես, որ այստեղ նաև նրա համաքաղաքացին է։ Ես որպես վանեցի արմատներով, ես գիտեմ, որ դուք եք վանեցի, և մենք հույս ձեզ ծանոթանալով, ձեր կատարած գործի ծանոթանալով, որը 51 թվականին տեղի ունեցավ, ինձ վրա մեծ տպավորություն է թողել։ Փակ սահմանի երկու կողմերում ապրող ժողովուրդների համար ինչ կա ավելի մխիթարող համակեցության եզրեր ստեղծող, քան մշակույթը, նկատեց Արագած Ախոյանը։ Նրա ձեռքում է Յաշար Քեմալի հայերեն թարգմանված միակ գիրքը Ցախ Մեմեդը, որ տպագրվել է 40 տարի առաջ 20,000 տպաքանակով և հասել Հայաստանի ամենահեռավոր գյուղի գրադարան։ Հետագայում Մեմեդի պատմությունը գրողը շարունակել է։ Յաշար Քեմալը նոր հատորները հայկական պատվիրակությանը նվիրեց, դրանք հայերենով հայ ընթերցողին փոխանցելու ցանկությամբ։ Վերջին 10 տարում մոտ 40 հատոր ենք տպագրել, չնայած տարիքին Յաշարը շարունակում է գրել։ Եկող շաբաթ նրա նոր վեպը լույս կտեսնի Մեկ փետուրով թռչունը։ Իդեպ ձևավորողը հայ է, նկարիչ Ժակ Կիհմալյան։ Սեյրանուհի Գեղամյանը գրողին տեղեկացրեց, որ Հայաստանում նրա պատմվածքների ժողովածուն են տպագրության պատրաստում։ Յաշար Քեմալը շնորհակալ էր նախ Նարեկացու հուշամեդալի համար։ 1000 տարիների խորքից սիրո լեզվով ձայն տվող Գրիգոր Նարեկացու
կառուցողացու անունից շնորհակալություն եմ հայտնում Հայաստանի մշակույթի նախարարությանը, որը մի բարեկամության կամուրջ գցեց։ Պատերազմներն ու ապստամբությունները միշտ էլ ծառայում են ժողովրդից հեռու վերնախավի շահերին, շատ խորը վերքեր կան, արժեքներ են կորցրել, սակայն կա նաև ջանք մաքրվելու ախտերից։ Ջանքերից ամենասուրբն էլ թշնամության դեմ խաղաղությամբ դիմակայելն է, ասաց գրողը։ Միասին դեռ ապրելու ենք վանում, արձագանքեց Արագած Ախոյանը, գրողին նվիրելով նաև հայ վարպետների ձեռքի աշխատանքը։ Սա մեր ուրեմն սրտի բաժակն է, հասկանում եք։ Երեկոյան հայկական պատվիրակությունը Անադոլու կուլտուր կազմակերպության հետ համատեղ Գալաթասարայի Ջեզայր համալիրում ընդունելության էր հրավիրել պոլսահայ գործիչների, թուրք մտավորականների, այստեղ էին նաև Վանի քաղաքապետը, Դիարբեքիրի Սուրի քաղաքապետը, Ստամբուլի իշխանած կղզիների ղեկավարը։ Շատ ուրախ եմ, որ Հայաստանը իր թանկ հուշամեդալն է տալիս Քեմալին։ Իմ կղզում բնակիչների 85%-ը հայեր են։ Մեր հույսն այն է, որ երկու երկրների սառած հարաբերությունները կփափկեն մշակույթի շնորհիվ։ Օրեր առաջ Ստամբուլի իշխանած կղզում Արտույտների ագարակը ցուցադրվեց Տիկին Ռիտան ասում է, մի քանի տարի առաջ ցեղասպանության թեմայով ֆիլմի բաց ցուցադրությունն անհնար մի բան էր թվում։ Բավական թիվով մարդիկ կան, որոնք ընդունում են այլևս իրականությունները։ Բայց ժողովուրդը շատ բազմաթիվ է, շատ են, եւ գլուխները, ուղեղները լվացված են։ Հետևաբար դժվար է այս բոլոր մարդոց ամեն բանը, բայց բոլոր մտավորականները, խելքը գլուխը մտավորականները ընդունում են այս բանը։ Պոլսահայ տիկնոջ մտքերը շարունակեց մշակույթի նախարարության ներկայացուցիչը արդեն պաշտոնական ելույթով։ Մի Յաշեր Քեմալ, մի Զարակողլու, մի Թաներ Աղչամ, մի Օրհան Փամուկ, մի Հրան Դինգ, մի Աքրամ Այլիսլի պատմության, մարդկության եւ իրենց ժողովուրդների արժեվ շատ ավելին են արել, քան կարելի է պատկերացնել։ Այս անուններն իրենց գոյությամբ երիցս հաստատում են այն ասացվածքը, թե իսկական գրողը իր ժամանակի խիղճն է։ Արևմտահայերի ազգային համագումարի խորհրդի անդամ Արագած Ախոյանը պատահական չի համարում, որ հայ-թուրքական երկխոսության նախաքայլերում Յաշար Քեմալի անունն է հնչում։ Նրա հանդեպ հարգանքը միայն Սուրբ Խաչի փրկությամբ չէ պայմանավորվում։ Յաշար Քեմալ մտավորական քաղաքացիական գործիչը խորհրդանշում է նաև Թուրքիայում ձևավորվող քաղաքացիական խղճի արդար գիտակցության, ժողովականության ու մեղքի շարունակականությունը մերժող հասարակության կազմավորման փաստը։ Մարդու անասնական բնազների մասին գիտենք, սակայն առաջընթացը համաշխարհային քաղաքակրթության զարգացումը բոլոր ժամանակներում լուսավորյալ անհատների ջանքով է տեղի ունեցել, շեշտեց падգամավորը։ Արևմտահայերի ազգային համագումարն իր նպատակների շարքում ձևակերպել է Օսմանյան կայսրության նախկին հայ քաղաքացիների ժառանգների իրավունքների պաշտպանությունը։ Հարցի լուծման ուղիները համագումարը փնտրում է փոքրիկ քայլերով։ Առաջի քայլը թերևս թուրքական հասարակության մեջ քաղաքացիական հասարակության հետ երկխոսության սկիզբն է ձևավորում։ Այսինքն ոչ պաշտոնական մակարդակներում երկխոսության փոխադարձ շփումների հիմնականում պարզ է մշակութային հիմքի վրա ձևավորել վստահության այն դաշտը, վստահության այն դաշտը, որը կորցրել ենք վերջի 100 տարվա ընթացքում, եւ այդ հիմքի վրա ոչ միանգամից, այլ աստիճանաբար սկսել երկխոսություն, որը հույս ունենք, որ կհասնի ի վերջո պետական մակարդակի։ Համագումարի համագործակցությունն Անադոլու կուլտուր ընկերության հետ շարունակվելու է։ Ընկերության ղեկավար Օսման Կավալան պատմական ճշմարտությունն իր անունով է կոչում ցեղասպանություն։ Ջեզայր կենտրոնում հաճախ է նախաձեռնում տարբեր միջոցառումներ, որոնց միջոցով հնարավոր է մանրամասներ դուրս բերել պատմության գզրոցներից։ Մենք կենտրոնանում ենք մարդկային հիշողությունների վրա։ Դա ավելի ազդեցիկ է։ Հենց մարդկանց պատմություններով, լուսանկարներով, տարբեր ցուցադրություններով ու երաժշտության միջոցով ենք ցանկանում պատմել ցեղասպանության մասին։ Շուտով Ստամբուլում վաճառքի կհանվի Կոմիտասյան մշակումների նոր սկավառակը։ Այս նախագծի շուրջ հայ եւ թուրք երաժիշտներ են հավաքվել, երբևէ չհնչած նորահայտ մշակումներ են ձայնագրվել։ 3 տարի առաջ սկսեցինք այս գործը պատրաստելու եւ ուզեցինք, որ Կոմիտասի հայերեն, թուրքերեն եւ քրդերեն երաժշտությունները մեկ CD մեջ դպի 12 երգ քրդերեն, թուրքերեն եւ հայոց լեզուներով հայկական ժողովրդական այս երգերը կատարում է Բուրջու Յիլդիզը, նա հայերեն ոչ մի բառ չգիտի, սրտի ձայնով է երգում։ Մի
քանի ամսից Կոմիտասյան մշակումները հնչելու են այն քաղաքում, որտեղից աքսորվեց վարդապետը 42-րդ շոգենավով, նավամատույցն էլ, տարեթիվն էլ բոլորը գիտեն։ Սուսան Բադալյան, Արտակ Ղևոնդյան, Առաջին լրատվական, Ստամբուլ։